Ողջույն բոլորին, շնորհակալ եմ իմեջին հետևելու համար։ Այսօր ինձ մոտ են եկել այսպիսի եղունգներ կոլեկցիայի համար։ Հեռացնում ենք նախկին գելը և մաքրում բոլոր դատարկ տարածությունները, որոնք առաջացել են բազայի տակ։ Աշխատում ենք կերամիկական, կարմիր նշումով, կոնուսաձև գլխիկով։ Երկարությունից կտրում ենք այնքան, որքան աճել էր։ Եղունգները կարելի է կարճացնել ինչպես ֆրեյզերով, այնպես էլ կտրիչով կամ խարտոցների օգնությամբ։ Կապույտ նշում ունեցող ալմազե ֆրիզայով մաքրում ենք ավելորդ աճած կուտիկուլան, այնուհետև կտրում մկրատով։ Հարտոցների օգնությամբ եղունգները դարձնում են նշաձև։ Ուղազրկում ենք և պատում պրայմերով։ Այս եղունգները բնականից աճում են դեպի վեր, սակայն մենք հաճախորդու ուսուցանկությամբ չձևափոխեցինք։ Սակայն ես բազայի օգնությամբ մի փոքր բարձրություն հաղորդեցի ստրեսային հատվածում։ Ստրեսային հատված է կոչվում կուտիկուլայից մոտ 3 մմ դեպի ներքև եղունգի ամենաբարձր կետը։ Իսկ այդ հատվածը կլորավուն և բարձր դարձնելու համար ուշադիր հետևեք ձեռքիս աշխատանքին։ Դնում եմ բազայի մի կաթիլ և մեղմորեն ձգում դեպի եղունգի եզրը, այնուհետև ստուգում ենք եղունգի համաչափությունը և չորացնում։ Բազան չորացնելուց հետո բոլոր եղունգները ծածկում ենք նյութի երանգով, բացի դիզայնի եղունգից։ Այս գելը բավականին պիգմենտ ունի, չնայած դրան ես ավելացնում եմ նաև երկրորդ շերտը։ Դիզայնի համար սպիտակ և նյութ գելերը հավասարաչափ կսում ենք։ Սպունգով հարվածելով ստանում ենք նյութից մեղմ անցում դեպի սպիտակ։ Ավելի արտահայտիչ լինելու համար նույն գործողությունը կատարում ենք երկրորդ անգամ որպես երկրորդ շերտ։ Բոլոր եղունգները ծածկում ենք թոփով։ Դիզայնի եղունգի թաց թոփի վրա լցնում ենք թափանցիկ փայլ և չորացնում լամպի մեջ։
բոլովակը։ Միացեք իմեջին և կտեսնեք ավելի ուսուցողական բոլովակները։